Արցախում լավը։ Հիշնա՞ լավ Արցախում։ Սկոյա։ Բայց տղել է լավինը, չէ՞։ Հա։ Թեզ անգերուքու ունենալու դպրոցում։ Հա։ Ո՞ն բոլոս։ Սև սպիտակ շոյերավ կինան դպրոց։ Մտքովս չէր անցել, որ կարող է իմ բալիկները Արցախից դուրս դպրոց հաճախեն։ Մալայցից։ Մեկ տարի առաջ շրջափակված Արցախում աշակերտները մի կերպ դպրոցական իրեր էին հայթայթում, որ կարողանան դպրոց գնալ։ Այսօր նրանք Հայաստանում են շարունակում իրենց ուսումը, ու առաջին անգամ սեպտեմբերի 1-ը նշում Արցախից դուրս։ Արցախից տեղահանված Իննա Զաքարյանն այս տարի իր զույգ երեխաներին է ճանապարհում առաջին դասարան։ 5-րդ դասարան տեղափոխվող իր դուստրն էլ տեղահանությունից հետո հոկտեմբեր ամսից էր հաջախում նույն դպրոց։ Եթե համեմատենք 2023 թվականի սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսները, նոր եկած երեխան առաջի անգամ դպրոց է հաջախում, լրիվ անծանոթ միջավայր, շատ ավելի մտահոգվում է, թե ինչպես երեխան կընտելանա նոր միջավայրի հետ, բայց այնքան ջերմ ունեցին, այնքան լավ մթնոլորտ ստեղծվեց, որ միանգամից երեխան իր շրջապատը ունեցավ։ Դրա համար ավելի հանգիստ եմ, որ զույգերիս համար եւս հեշտ է լինելու, միասին գնալու գալու են, արդեն ծանոթ եմ իրանց համակարգին։ Երևանի թիվ 181 հիմնական դպրոցում սովորում է 82 արցախցի աշակերտ, չհաշված նոր ընդունվող առաջին դասարանցիները։ Իննայի մեծ դուստրն էլ ժամանակի ընթացքում կարողացել է հարմարվել դպրոցին ու արդեն իր ընկերներին բարբառն է սովորեցնում։ Իրանք ուրախանում են, որ իրենց սովորեցնում եմ, իսկ ամենաշատը սովորեցնում եմ իմ ամենամոտիկ ընկերուհուն։ Ղարաբաղցիներն էլ մեր բարբառավն եմ խոսում, ու դինյումա վե ոզում դասարանցնես կատականի, ու մեր բարբառավը խոսիմ, ուրանք վշպեն տեղ հասկանում չեն ու սկսում միասին ծավալ։ Էջմիածնի թիվ 4 հիմնական դպրոց հաջախող Տիգրան Բալասանյանն էլ է կարողացել հարմարվել իր դպրոցին, բայց անընդհատ Արցախի իր դպրոցն է հիշում։ Վերջին ձեկան մի կա անհարում, բեն մի լտելիս չեմ նահնամ դի հարմարվի մեր շկոլի, հետո արդեն հարմարվել եմ դասատուններն լավ, տնորենն էլ լավ, ընկերներս էլ լավ, արդեն ինձ դուր է եկա շկոլը։ Ստեղ էլ լավ փոստը վերդս ծնվում, դրս ապրում, դա ավելի լավ է։ Դի շատ եմ երազում, ես ամենքամ իմ շկոլային ընկերես։ Արցախցի որոշ աշակերտներ դժվարությամբ են հարմարվել դպրոցներին։ Որոշները մի քանի անգամ դպրոցն են փոխել տան տեղափոխությունների պատճառով, որոշներն էլ ավելի ուշ են միացել դպրոցներին։ 181 դպրոցի տնօրենի տեղակալի խոսքով իրենք արել են հնարավորը, որ արցախցի աշակերտները կարողանան լավագույնս ներառվել իրենց կրթական պրոցեսին։ Ասեմ, որ երեխաները սկզբում բնականաբար հոգեբանական խնդիրներ ունեն, երբ եկան դպրոց, բայց բազում միջոցառումներ ենք կազմակերպել, աշակերտական խորհուրդն է կազմակերպել հանդիպում արցախցիների հետ, ԵՊՀ-ի ֆարմացիայի ֆակուլտետը եկավ եւ խաղեր, նվերներ կազմակերպեց արցախցիների հետ, դպրոցի հոգեբանները եւ արցախցի բալիկների եւ նրանց ծնողների հետ մի քանի անգամ սեմինար պարապմունքներ է անցկացրել։ Չեմ կարող ասել դժվարությամբ, պատկերացրեք, բավականին շուտ եւ բավականին այսպես գեղեցիկ երեխաները հարմարվեցին միջավայրին, որովհետեւ ամենուրեք մենք ստեղծեցինք բարոյահոգեբանական ճիշտ, հաճելի ու ուրախ մթնոլորտ։ Եղել են աշակերտներ, որ մի քիչ դժվար են, այդ հոգեբանական վիճակից դժվար են նրանք դուրս եկել, որովհետեւ մղձավանջը, այն ինչ որ նրանք տեսել են, լրիվ հասկանալի է, որ կարող են։ Բայց շատ քիչ աշակերտներ են այդպիսի եղել, բայց նրանք էլ հաղթահարել են բոլոր դժվարությունները։ Դեռ անցած տարվա հոկտեմբերից սկսած Հայաստանի դպրոցներ էր ընդունվել 17,000 արցախցի աշակերտ։ Թե կոնկրետ որքան է կազմում նրանց թիվն այս պահին հաշվի առնելով նոր ընդունվող ու արդեն ավարտածների թիվը, դեռ պարզ չէ։ Կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարությունից հայտնում են, որ թիվը պարզ կլինի դպրոցների կոմպլեկտավորման գործընթացն ամփոփելուց հետո։